Ողջունում եմ բոլորիդ արևի որդիներ, որ հավաքվել եք հերթական անգամ Եզդի ժողովրդի ազգային տոն հռչակված սրբատեղի այս տարածքում մեծ արարողության։ Ընդամենը 1 տարի է անցել մեր նախորդ հավաքից եւ ահա մենք տեսնում ենք սրբատեղին հարող տարածքը հրաշալի խնամքի մեջ, հարդարման մեջ եւ դեռ ավելի ու ավելի պիտի ծավալվի խնամքն ու հարդարանքը, որովհետեւ արվում է սիրով։ Շնորհավորում եմ ձեզ։ Սիրելի եզդիներ, Եզդի համայնքի սիրելի ներկայացուցիչներ, որ աշխարհի տարբեր ծայրերից հավաքվել եք այսօր, ձեզ հարազատ հայրենի երկնքի ներքո տոնը տոնելու։ Ցավում եմ, որ այս անգամ մեր հավաքույթը համընկնում է դարակազմիկ առումով ահավոր իրադարձությունների հետ։ Աշխարհի ուժեղները դեռևս լավ ու վատ առանց տարբերելու ուժի դիրքերից են խոսում, նրանց հետ, ովքեր փոքրաթիվ են, բայց եթե ժողովուրդը մշակույթի կրող է, մշակույթը փոքր չի լինում։ Սիրելի եզդիներ, իրակում վերջերս ողջ աշխարհի աչքի առջև իրականացվեց Եզդի ժողովրդի հերթական ցեղասպանություն, որ սակայն վկայում է այն մասին, որ Եզդի ժողովուրդը հավիտենական կյանք ունի։ Ես ուզում եմ հիմա խնդրել, որ ամենքս լռությամբ հարգենք Եզդի ժողովրդի ցեղասպանության զոհերի հիշատակը։ Շնորհակալություն։ Եվ հիմա մեր հրաշալի հանդիսույթը բացելու համար ես ուզում եմ բեմ հրավիրել Հայաստանի Հանրապետության վաստակավոր արտիստ Ռուբեն Սահակյան։ Հայաստան երեկիր դրախտավայր դու մարդկայնո ցեղին օրրամ դու եւ բնիկ իմ հայրենիք Իվեհանուն խինսնի ողուշ վակևարի ինոր խրախույս Իվեհանուն սիրտի ողուշ վակևարի ինոր խրախույս Եվ անցկարյաց Իքես ուսամ, իքես հույսի միայն Հայաստան, Հայաստան, Հայաստան Այժմ ես սիրով բեմ եմ հրավիրում հայ առաքելական եկեղեցու Արմավիրի թեմի առաջնորդ, գերաշնորհ Տեր Սիոն եպիսկոպոս Ադամյանին
եւ հարգարժան Շեյխ Հասան Հասանյանին։ Վարդպետ Մեծարգո պարոն Սարգսյան Արարատյան հայրապետական թեմի թեմական խորհրդի ատինապետ, գերաշնորհ Սրբազան հայր, արժանապատիվ տերայրներ, սիրելի եզդի ժողովրդի զավակներ, գալիս ենք ձեզ փոխանցելու հայ առաքելական մեր սուրբ եկեղեցու բիր օրհնությունները ձեզ բոլորին։ Ինչպես գիտեք, մենք առաջիններից մեկն ենք, որ երբ կատարվեց այդ ոչրագործությունը Իրաքում, Սանջար լեռան վրա, եւ մարդիկ տեսնում էին այդ պատկերը սարսափազդու, արդեն պատկերացրեցին, թե 20-րդ դարի սկզբին ինչ է կատարվել նաեւ մեզ հետ։ Ոչ ոք չէր կարողանում պատկերացնել, որ 21-րդ դարում այսպես կոչված քաղաքակիրթ աշխարհում կարող է կրկնվել այն, ինչ որ եղել էր 20-րդ դարում Թուրքիայում հայ ժողովրդի հետ։ Եվ մենք մենաշնորհ չենք համարում ցեղասպանությունը մեզ համար։ Եվ մենք եղանք ցավակից, վշտակիր, եզդի ժողովրդի հետ միասին նրա մղված, նրան հարվածած այդ ահարկու հարվածին։ Եվ մենք չենք կարող բնորոշել այլ ձև, եթե ոչ իսլամական կրոնի հարվածը, ոչ իսլամական ժողովուրդներին։ Ես քաղաքականություն չեմ հասկանում, սա կրոնական պատերազմ է, որը ուղղված է ոչ քրիստոնյա ժողովուրդների կողմից եւ նաեւ քրիստոնյա եւ նաեւ ոչ քրիստոնյա, որոնք չեն դավանում իսլամը, որովհետեւ հարվածը նպատակ ուղղված էր։ Դարերով ապրող Մուսուլում մենակ 2000 ավելի եկեղեցի են ունեցել, ասորի, քաղդեացի եւ նաեւ հայ առաքելական սուրբ եկեղեցին։ Այսօր ոչ մի քրիստոնյա, ոչ մի եզդի չի ապրում այդ շրջաններ, որոնք դարեր շարունակ ապրել են։ Եվ մենք նույնպես մեր բողոքի ձայն ենք բարձրացնում առ Աստված եւ հայցում ամենազոր Աստծուն, որպեսի խաղաղության մեջ ընդունի նրանց հոգիները եւ արժանացնի Աստծո արքայությանը։ Մենք վշտակիր ենք ձեզ հետ միասին, որովհետեւ դուք եք դժվար պահերին կանգնած եք եղել հայ ժողովրդի կողքին, թե 15 թվականին, թե Սարդարապետի ճակատամարտում եւ նաեւ մեր օրյա Արցախի ազատագրման սրբազան պայքարի օրերին։ Թող Աստված երկար տարիների կյանք պարգևի մեզ բոլորիս, որպեսզի մենք շարունակենք փառաբանել, բոլոր պարագաներում փառաբանել ամենազոր Աստծուն, որպեսզի նա խաղաղության մեջ պահի ամբողջ աշխարհը, հատկապես մեր Հայաստան աշխարհը եւ խաղաղություն այն նահատակ հոգիներին, որոնք զոհվեցին իրենց հավատքի, իրենց ազգության համար։ Աստված թող օրհնի նաեւ ձեր տոնը, սիրելի եզդի ժողովուրդ, եւ թող Աստված պահի եւ պահպանի ձեր ժողովրդին եւ շուտապույտ թող վերանա այդ ճգնաժամը Իրաքում եւ դուք վերադառնաք ձեր հարազատ օջախները։ Նաեւ շատ կարեւոր է շեշտել այն հանգամանքը, որ ձեր եղբայրները քույրերը ասեն, որ ամենաապահով երկիրը եզդի ժողովրդի համար դա Հայաստան աշխարհն է։ Եվ այդպես էլ կա, որտեղ դուք այստեղ զգում եք ձեզ որպես ձեր հայրենիքում եւ մենք ձեզ համարում ենք որպես եղբայրներ եւ քույրեր։ Աստված օրհնի ձեզ բոլորին եւ շնորհավոր ձեր լուսավոր տոնը։ Սիրելի հանդիսատեսներ, եղբայր հայեր եւ եզդիներ, ես ելոքնոցողների ցավակից ունեմ Շանգանի վերաբերող կոտորածին ասեմ։ Այսպեսի կոտորած ոչ մի ազգի երբեք ոչ մի դարում չեր տեսել։ Բայց միայն մեզ հասկանում են մեր հայ եղբայրները, որովհետև դրանք էլ են այդ կոտորածը տեսել, այդ ցավը իրենց վրա զգում։ Միևնույն ժամանակ ես շնորհակալություն եմ հայտնում հայ դիվանագետներին, նաև Հանրապետության նախագահ պարոն Սարգսյանին, որը Ամերիկայում ձեն բարձրացրեց, թե ազգային փոքրամասնություններին մուսուլմանները ինչպես են վերաբերվում, ոնց են կոտորում։ Իսկ Հայաստանում ազգային փոքրամասնությունները իրենց լիերավ տեր են ճանաչում հայոց աշխարհի, Հայաստանի քաղաքացի եւ օգտվում են բոլոր բարիքներից, բոլոր իրավունքներից։ Այո, Սրբազանը ճիշտ ասեց,
Հայաստանը մեր եզդիներից հայրենիքն է, իրոք որ հայրենիքն է։ Հայրենիքն է այն բնավայրը, որտեղ որ չեն կենշում, որտեղ որ չեն կոտորում, որտեղ որ տարբերություն չեն դնում։ Թվով սա 73-րդ կոտորածն է եզդիների վրա, դարերի ընթացքում քրդերը, մուսուլմանները կոտորել են եզդիներին, ընդամենը շինջարում մնացել են մի բուր եզդիներ մոտավորապես 801 միլիոն ժողովուրդ և դրանց վերջն ընտրվեց։ Թե ինչ կլինի դրանց վերջը, արդեն մենք ապավինում ենք քրիստոնյա երկրներին, աշխարհի մեծագույն երկրներին, թե դրանք կարողանան օգնել դրանց։ Աստված բոլորին օգնական նաև նրանց։ Իսկ այսօրվա տոնի կապակցությամբ ես շնորհավորում եմ բոլորիդ և ձեր բոլորի անունից իմ խորին շնորհակալություն եմ հայտնում Միրզա Սլոյանին։ Իր ջանքերով կառուցվել է այս վեհաշուք տեսարանը, մեր սրբավայրը, որը դարերի ընթացքում մեր պապերի իղձն էր, որպեսզի այդպես մի սրբավայր ունենալ, բայց մենք չկարողացանք անել, Միրզան կատարեց։ Շնորհակալություն ենք հայտնում Միրզային։ Ես մի երկու խոսք էլ ասեմ մեր լեզվով, خودت خاطر نو خاکی خاطر 1001 نو خاکی خاطر 2002 نو خاکی خاطر 3003 نو خاکی خاطر خاص قلندر دیوان خاکی خاطر دیوان خاصران سردی خاطر لالشاب نورانی توسا قدیمی کی درگه خرابه کی درگه شرداد عدای نیالکن حکم کی خشر خود قلبی خود نصران بکی میری ازدیج توایی راما و برسه کشتی شنگولی هره که جایی که به مزل به کفن به بودن به گلی بودن کس ندارن چه خواهد نکشتنه که داره خواهد نکشتنه او چه جورایی بی آخری آنها برای خواهدی آخر بده تمام ملت اساجی آخر بده آنها سا از سرخواهش دمه تمامی میری ازدی برای هونه خواشن تایمو هونه خواشن خواهدی آخر بده که نخیره برای خواهدی بده خواهد چل خروز دمگاه درش بختواری صحت قواد بدن میرزه چولو اولاد وی پیمایی و اگه دست میگیان دمراز من زیارت امانی بداره بوک زمان میتونه بر زیارتی دبن امتونه بر زیارتی دبن دست میگیش دمراز من خواهد مرازی بقیدی نه چندی دمریا قیدی های نپیشه خواهد میسن خواهد چل خروز بدن Սիրելի բարեկամներ, այս օրվա մեծ խորհրդի մասին խոսք ունի բացման խոսք Լորվաձոր հայրենակցական միության նախագահ պրոֆեսոր Սերգո Երիցյանը։ Ղարամանյան, Պարոս Սարգսյան, գերաշնորհներ, հարգելի ներկաներ, հայրենակիցներ, իսկապես մենք այսօր այստեղ հավաքվել ենք մի շատ կարևոր իրադարձության։ Այս հատվածում սրբատեղից ոչ այնքան հեռու մենք քիչ հետո ականատես կլինենք 5 հուշարձանների բացման։ Կենտրոնում, որ դուք կտեսնեք այդ հուշարձանը, հայ եզդիական բարեկամության հուշարձանն է, որը կոչվում է եղբայրության և բարեկամության հուշարձան։ Այս հուշարձանը իր սլացքով խաչն է, խաչին փարված է արևը, այնուհետև հայկական զվարթնոցյան խոյակները և իհարկե սիրամարգը Մալակե Տաուսը, այսինքն այստեղ իսկապես բարեկամության խորհրդանիշեր են, որը այս սրբավայրին դարձնում է նաև հայ եզդիական բարեկամության կենտրոն։ Այդ բարեկամության կրողները ևս քարեղեն այստեղ են։ Ուրեմն հուշարձանից աջ ուսու բեկի հայոց առաջին խորհրդարանի անդամի հասնների ցեղապետի եզդի ժողովրդի արժանավոր զավակի հուշարձանն է։ Այս հատվածում հայ ժողովրդի արժանավոր զավակի հուշարձանն է, Անդրանիկ Զորավարի հուշարձանն է։ Դուք շատ լավ գիտեք, որ Անդրանիկ Զորավարը ջերմ բարեկամությունն էր եւ Ուսուբեկի եւ Ջահանգիր աղայի հետ։ Այդ իսկ պատճառով մենք այնպես ենք մտածել, որ նրա կողքին կլինի հավերժ Ջահանգիր աղան։ Այսինքն այս հուշարձանների ներկայությունը այստեղ որևէ պատահականություն չէ, այստեղ իսկապես այդ բարեկամությունը նաև քարեղեն իմաստավորված է։ Եվ հուշահամալիրի վերևի հատվածում
ոգեգոչում Արցան ոգեգոչում հուշաքարն է նվիրված հայոց ցեղասպանության 100-ամյակին։ Այն բնականաբար գիտեք ինչ իրադարձության է նվիրված եւ այդ հուշաքարը եւս հայ եզդիական բարեկամությունը խարսխող նաեւ դժվարության պահին խորհրդանիշ է դարձել այստեղ։ Այսինքն մենք այստեղ ունենք ուրեմն այս 5 հուշարձանները, որը քիչ հետո ես կարծում եմ դուք իրենց շքեղությամբ, փորձեմ այսպես ասել, դուք կտեսնեք։ Եվ ընդհանրապես Միրզա Սլոյանը, որ ստեղծել է այս սրբավայրը, նա քիչ հետո կմոտենա այս պահին, նա հիմա այստեղ չէ, հիմա կգա, ես կարծում եմ հենց նրա նպատակն էր, որ այն դառնա հայ եզդիական բարեկամության սրբատեղի, դառնա մի վայր, որտեղ կարելի է գալ, ոգեկոչել այդ բարեկամությունը, այդ հզոր պինդ եւ ամուր բարեկամությունը հասկանալ, ընկալել եւ փոխանցել նաեւ ուրեմն մեր երիտասարդներին։ Ասեմ, որ այսօր մենք նաեւ կազմակերպիչները նշում են Ուսուբեկի 145-ամյակը։ Փաստորեն ոչ ճշտված հոկտեմբեր ամիսը Ուսուբեկի եւ նաեւ Ջահանգիր աղայի ծննդյան ամիսն է եւ լրանում է նաեւ Ջահանգիր աղայի 140-ամյակը։ Այնպես որ նաեւ մենք այսօր հոբելյանական այս հետաքրքիր տոնակատարության մասնակիցներ ենք։ Ես կարծում եմ, որ այսօր իսկապես այստեղ պետք է լինի այն տոնը, որը մենք ամեն օր ունենք, դա իսկապես մեր անխախտ բարեկամության տոնն է։ Այս պահին ես ուզում եմ սիրով բեմ հրավիրել ողջույնի խոսքը ասելու համար Հայաստանի Հանրապետության Արդարադատության նախարար պարոն Հովհաննես Մանուկյանին։ Հարգարժան պարոն Մարսպետ, հարգարժան պարոն Սարգսյան, սրբազան հայրեր, սիրելի հայրենակիցներ։ Ես ուզում եմ այսօր բոլորից շնորհավորել այս գեղեցիկ եւ մեծ խորհուրդ պարունակող տոնի կապակցությամբ մեր ժողովրդի, հայ ժողովրդի մեծ բարեկամ եզդի ժողովրդի ազգային տոնի կապակցությամբ։ Այստեղ նախորդ ելույթ ունեցողները խոսեցին մեր ժողովրդների բարեկամության եւ այն ջերմության մասին, որը հայ ժողովուրդը եւ Հայաստանը տվել է եզդի ժողովրդին։ Սա բնական է, սա մեր պարտքն է եւ սա մեր հոգու ցանկությունն է։ Հայ եւ եզդի ժողովուրդների բարեկամության մասին կարելի է շատ երկար խոսել։ Պատմական ակունքների մասին, մեր համատեղ անցյալի մասին, մեր համատեղ պայքարի եւ մակարոնների մասին։ Բայց ես այսօր չեմ ուզի պատմական ակնարկներ կատարել եւ չեմ ուզի շատ երկար խոսել, որովհետեւ մեր ժողովրդի բարեկամությունը, մեր ժողովրդների միասնականությունը դա ընդհանուր շահերի եւ ընդհանուր արժեքների վրա է խարսքված։ Եվ այն ջերմությունը, որ այսօր այս փոքրիկ, բայց սուրբ հողակտորի վրա, որը կոչվում է Հայաստան երկիր, միավորել է մեր երկու ժողովուրդներին, ես վստահ եմ, որ դա ունենալու է շատ երկար ապագա։ Եվ մեր ժողովուրդները այս փոքրիկ հողակտորի վրա միասին համատեղ ջանքերով շատ մեծ գործեր ունեն անելու։ Ես այսօր այս ամբիոնը օգտագործելով ուզում եմ ասել, որ հայ ժողովուրդը ցավակից է ձեր այն դժբախտություններին եւ դժվարություններին, որոնք դուք ունեցել եք ձեր բարդ պատմության ընթացքում եւ նաեւ ցավոք սրտի այսօր դեռևս ունեք։ Դուք գիտեք, որ այն դաժան իրադարձությունները, որ տեղի են ունեցել եւ ցավոք սրտի դեռևս դրանք ավարտված համարել չի կարելի հյուսային Իրաքում, դրանք արժանացել են մեր երկրի կողմից, մեր երկրի քաղաքական ամենաբարձր ղեկավարության կողմից, ընդհանուր մինչև հանրապետության նախագահ, դատապարտման աշխարհի ամենաբարձր ամբիոններից։ Եվ դա ցույց է տալիս, որ հայ ժողովուրդը եւ Հայաստան երկիրը ձեր կողքին է։ Դուք կարող եք այստեղ զգալ ապահով, դուք կարող եք այստեղ խաղաղ ստեղծագործ աշխատանքով զբաղվել եւ միշտ իմանալ, որ հայոց պետությունը եւ հայ ժողովուրդը ձեր հետ է եւ ձեր դժվարություններին եւ ձեր դժբախտություններին զինակից։
Սիրելի բարեկամներ, ես կրկին անգամ ուզում եմ շնորհավորել այս գեղեցիկ տոնը եւ ուզում եմ բոլորի շնորհավորել այս գեղեցիկ նախաձեռնության առիթով եւ շնորհակալություն հայտնել բոլոր այն մարդկանց, ովքեր մասնակից են եղել այսօրվա օրը եւ այսօրվա տոնը իրականություն դարձնելու համար եւ միևնույն ժամանակ ուզում եմ ասել, որ այս քարե արձանները եւ քարե հիշատակները, որ այսօր այստեղ կան եւ այսօր կբացվեն, դրանք պարզապես հուշարձաններ չեն։ Դրանք հայ եւ եզդի ժողովուրդների բարեկամության անխոս վկաներն են։ Բարեկամություն, որը եղել է, բարեկամություն, որը կա, բարեկամություն, որը լինելու է հավերժ եւ ամրապնդվելու է։ Շնորհավորում եմ կրկին անգամ բոլորիս, կեցե հայ ժողովուրդը, կեցե եզդի ժողովուրդը եւ կեցե մեր ժողովրդների բարեկամությունը։ Սիրելի բարեկամներ, ես հասկանում եմ ինչքան բազմամարդ է մեր հանդիսույթը, բայց եւս մեկ անգամ պիտի խնդրեմ մի քիչ հետ քաշվել հուշարձաններից, որովհետեւ հիմա արդեն վրա է հասել այն դրվագը, երբ ամենքս պիտի պատիվն ունենանք վկան ու ակատնանատեսը լինելու բարեկամության եւ եղբայրության հուշարձանախմբի համալիրի բացմանը։ Ես սիրով ահա պատվո պատվիրակություններին հրավիրում եմ արձանները բացելու արարողությանը։ Բարեկամության եւ եղբայրության հուշարձանի բացման պատվիրակությունը ներկայացնում են պարոնայք Աշոտ Ղահրամանյանը, Միրզա Սլոյանը, Սերգո Երիցյանը, Զադո Ջնդոյանը, Լևոն Սարգսյանը, Հովանես Մանուկյանը։ Ուսուկ Բեկի արձանի բացման պատիվը տրվում է պարոնայք Կարեն Խաչատրյանին, Մրազ Մստոյանին, Ուսուկ Բեկի հարազատներին, մասնավորապես թորներին եւ ծորներին, որ ներկա են այստեղ։ Ոգեկոչում հուշարձանի բացմանը, որ նվիրված է հայոց մեծ եղեռնի 100-ամյակ հիշատակին, հրավիրվում են Ամո Շարոյանը, Էջմիածնի քաղաքապետ պարոն Կարեն Գրիգորյանը, Թելման Ֆերոյանը, Յուրա Դասնին։ Անդրանիկ Զորավարի հուշարձանի բացումը կկատարեն պարոնայք Աշոտ Մելքոնյանը, Ազիզ Թամոյանը, Խաչիկ Մկրտչյանը։ Ջահանգիր աղայի արձանի բացումը կատարելու պատիվը տրված է պատմաբան Վահան Մելիքյանին, Սուրեն Խատոյանին, Բորիս Լազգիյանին եւ Ջահանգիր աղայի հարազատներին, մերձավորներին, մասնավորապես այստեղ իր որդին է ներկա։ Հիմա պիտի խնդրեմ, որ ծափահարություններով պատվիրակություններին հրավիրեն արձանները բացելու արարողություն։ Romy. Սիրով ձեր ուշադրությունն եմ հրավիրում հայոց մեծ եղեռնի զոհերի հիշատակին, եզդի ժողովրդի ցեղասպանության զոհերի հիշատակին կատարվող հոգեհանգստյան արարողությանը, որ պիտի կայանա հանդիսապետությամբ հայ առաքելական եկեղեցու արմավերի թեմի առաջնորդ
Սիոն եպիսկոպոս Ադամյանի և Գեղարքունյաց թեմի առաջնորդ Մարկոս եպիսկոպոս Հովանիսյանի հանդիսապետությամբ։ Սիրելի ներկաներ, այս գեղեցիկ հուշարձանների բացման ներկայացան, որ կա նաև երևի 100-ամյակին նվիրված աղոտ բարձրացնենք առաստված նրանց և նաև մեր եզդի եղբայրների և քույրերի հոգիների խաղաղության համար, որոնք նահատակվեցին Հուսային Իրաքում։ Սկսենք տերունական աղոթքով և հրավիրում ենք ձեզ բոլորիդ միասին աղոթակից լինելու։ Օրհնյալ Տեր մեր Հիսուս Քրիստոս ամեն, Հայր մեր, որ եկինս ես, Սուրբ Երեսի անուն քո, եկես սեղքայություն քո, եղիցին կապ քո, որպես երկինս և երկրի, հսած մեր հանապազոր, թող մեզ այսօր, և թող մեզ պարտիցներ, որպես և մեկ թողուք մերոց պարտապահած, և մի տանիրս մեզ իպորդություն, այդ հրգյալ դեմ չարել, զիգվայակայություն և ծրություն և հավիսյանս ամեն։ Որտություն և պարպարել ոգուսեքով, այժմ և միշտ իվալիդյան հսավետելից, ամեն։ Ալելույա, ալելույա, Տենոր աղոթիցի մոցաղի մարկեզ եկեսե, Եմի դարձուցան եմ սերեսս կոհին է, Ալելույա օրդի, Աղություն ամենեցուն, Եվ ընթոք վայրքով, Երգյոզության լվարով, Սերքով է տարանես, Հիսուս է Քրիստոս է, Որս հովանով, Աղիցեր ասվածներ, Ռոսկոմ է, ասե ասված, Տերն մեր, Հիսուս Քրիստոս ասե, ամեն, ամեն ասեմ ձեզ, Եթե ոչ հատ ընցոլենու անկյալ, երկի մերանից ինքն միայն կա, ապա եթե մերանից է, բազում արդյոս, արնե, որ սիրես զանջր արցագեզնա, և որըտ ես զանջր աշխարիք այս միեք, իկյան սնավետանականս պայեսեզնա, Եթե ոգսիս պաշտից է, ըստիմ եկես է և որ եսմեմ, ընդ և պաշտոնյան իմ երեց է, եթե ոգսիս պաշտից է, պատվեց ես նայ,
Քրիստոս Աստված, արահանգիստ եւ ողորմություն եւ մեզ մեղավորածը շնորհած թողություն հանցանած։ Եվ Եվոս կաղաբությանուս նրաղաչեսուն, վասնանգության հոգպոց նաղաչեսուն կսպրկիչն մեր Քրիստոս, ձեզ նոսան դարդարցն դասեսը, Եվոս մեզ կեցուսը շնորի ողորմության յուրով, ամենակալ Տեր Աստված մեր կեցո է ողորմյա։ Տեր ողորմյա, Տեր ողորմյա, Տեր ողորմյա, Քրիստոս որդի Աստուծո, անոխակալ եւ բարեգութ, գտակ ու արարչական սիրովետի հոգիս ամորեն ընջեցելոց ազգիս հայոց։ Հիշա Տեր մանավանդ 1915 թվականին ի Հարմտյան Հայաստան բյուրավոր նահատակած ազգիս հայոց։ Հիշա նաև եւս առավել Հյուսային Իրաքում նահատակված եզդի մեր եղբայրների եւ քույրերի հոգիները։ Հիշա Աբուր Մեծի Գալստյան արքայության քո, արարժանի ողորմության, կավության եւ թողության մեռած։ Դասավորյալ պայծառացոն Սուրբ Սգաչակողմյան դասի։ Զիդու ես Տեր դադավոր կենտանիած եւ մեռելոց, եւ քեզ վայրե փառք, իշխանություն եւ պատիվ, այժմ եւ միշտ եւ ավետյանս ավետելից ամեն, օրհնյալ Տեր մեր Հիսուս Քրիստոս ամեն։ Այդպես, որ ինքս Սուրբ Երեսիանուն քո, եկես արքայություն քո, Երեսին կամքով, որպես երկինս եւ երկրի, ըսածներ հանապազոր, որ մեզ այսօր, եւ թող մեզ պարտիսներ, որպես եւ մեկ թող վերոց պարտաբանած, եւ մի տավիրս մեզ իպործություն, այն բրկյաց մեզ իչարել, զիքոյ արքայություն եւ զորություն եւ ավիտյանս ամեն։ Հիշատակն արտարոց թող օրհնության միշտի, հիշատակն արտարների թող միշտ օրհնության միշտի, ողորմի Աստված բոլոր։ Սիրելի բարեկամներ, հանդիսավոր այս պահին, երբ ես պատրաստվում եմ ողջույնի խոսքեր տրամադրել, ողջույնի խոսք պատրաստած անձանց առաջինը տանտիրոջ իր խոսքը ասելու համար բեմ եմ հրավիրում Արմավիրի մարզպետ պարոն Աշոտ Ղահրամանյանին։ Սրբազան հայրեր, պարոն Մանուկյան, պարոն Սարգսյան, սիրելի հայրենակիցներ, հիշարժան այսօրը մեր հայրենակից եզդիների տոնի կապակցությամբ թույլ տվեք Հանրապետության նախագահ Սերժ Սարգսյանի, Հանրապետության վարչապետ Հովիկ Աբրահամյանի, Արմավիրի մարզի ողջ բնակչության եւ անձամբ իմ անունից շնորհավորել բոլորիս այս հրաշալի տոնի կապակցությամբ։ Մեր բարեկամությունը դարերից է գալիս եւ այսօրվա այս հրաշալի արձանների բացումը դրա վառ խորհրդանիշն է եւ այդ բարեկամությունը գնալու է մինչեւ հավերժություն։ Մենք բոլորս խորը կսկիծով իմացանք այն ցավի վերաբերյալ, որ Հյուսային Իրաքում մեր հայրենակիցներին եզդի ազգաբնակության նկատմամբ այդպիսի ոչռագործություն կատարվեց։ Բոլորս խորին հարգանքով ցավում ենք այդ դաժան ողբերգությունը։ Ես նորից եմ կրկնում, ամենամեծ համայնքը եզդի ազգաբնակության բնակվում է Արմավիրի մարզում եւ այս մարզում մենք կողք կողքի որպես եղբայրներ ապրում, արարում ենք, ստեղծում ենք այն Հայաստանը, որը լինելու է մեր երեխաների պայծառ ապագան։ Շնորհավոր բոլորիս տոնը։ Շնորհակալություն պարոն մարզպետ։ Բեմ է հրավիրվում Հայաստանի Հանրապետության մշակույթի փոխնախարար Արթուր Պողոսյանը։ Շնորհակալություն, գերաշնոր տերեր, հարգարժան ներկաներ, հարգարժան պարոն մարզպետ, պարոն նախարար, պարոն Սարգսյան։ Այսօր իսկապես կարելի ասել, որ պատմական օր է, որովհետև բոլորս գտնվում ենք այստեղ, այս սրբատեղիում բացելու համար, նշելու եւ տոնը եւ բացելու համար մի հրաշալի հուշակոթող, որը իր մեջ ներառում է հայ եւ եզդի ժողովուրդների բարեկամության ողջ պատմությունը։ Քարերը նույնպես խոսում են։
մեր ամբողջ պատմությունը եւ հայ ժողովրդի պատմությունը խոսուն քարերի տեսքով այսօր ներկայացվում է ողջ հանրությանը եւ կարծեք թե պատմության բերումով հայ եւ եզդի ժողովուրդները նույնատիպ ճակատագիր են ունեցել, նույն մակարոններն են ունեցել իրենց կյանքը ապահովելու, իրենց երջանիկ ապագան կերտելու համար։ Եվ ես մեծ այսպես հուզմունքով եմ ուզում այսօր նշել, որ մեր եզդի հայրենակիցները այսօր իրենց մշակութային ինքնության պահպանման առումով ամենաակտիվ, ամենամեծ համայնքներից մեկն են։ Ուզում եմ շնորհակալությունը հայտնել նաև կառավարության անունից այն համագործակցության համար, որ այս համայնքը իր մշակութային գործունեությամբ իրականացնում է։ Բոլորիս համար արդեն այստեղ խոսողները նշեցին, որ մեծ ցավ էր այն ոճրագործությունը, որ ապրեց եզդի ժողովուրդը մոտ 15-20 օր առաջ։ Անեծք եւ նզով կարելի ասել այն մարդկանց, որոնք ոչ միայն այդ ցեղասպանությունն են շարունակում, գուցե ինչ-որ պատմական հիմք ունենալու, այլ նաեւ մշակութային ցեղասպանությունն են շարունակում։ Խոսքը մեր Դերձորի խոնարհված եկեղեցու մասին է նաեւ։ Ինչևէ, ես հավատացած եմ, որ հայ եւ եզդի ժողովուրդների բարեկամությունը հարատև է լինելու, որովհետև մենք այսօր միասին, սիրելի հայրենակիցներ, մեր անկախ Հայաստանի ապագան ենք կերտում միասին։ Շնորհավորում եմ բոլորիդ այս սրբատեղիում եւ կարծում եմ այս հուշարձանները արդեն սրբացել են, քանի որ գտնվում են այստեղ։ Շնորհակալություն։ Երկրապահ կամավորականների միության նախագահ, Արցախի հերոս, գեներալ լեյտենանտ Մանվել Գրիգորյանի ուղերձը հրապարակելու համար բեմ եմ հրավիրում միության փոխնախագահ Խաչիկ Մկրտչյանին։ Եզդի ժողովրդի սրբատեղի յոթսման երկրորդ տարեդարձի եւ բարեկամության ու շահումների բացման արարողության կապակցությամբ ուղերձ սիրելի հայրենակիցներ, Հայաստանի Հանրապետության երկրապահ կամավորականների միության, Հանրապետության բոլոր երկրապահների, 5-րդ բրիգադի մարտիկների, երիտասարդ եւ պատանի երկրապահների, երասերունդ երկրապահի եւ անձամիմանունից շնորհավորում եմ սրբատեղիի զիարատի յոթսման երկրորդ տարեդարձի արդիվ, ինչպես նաեւ հայ եզդիական բարեկամության ու շահումների բացման արարողության կապակցությամբ։ Հայ եւ եզդի ժողովրդների բարեկամությունը գալիս է դարերի խորքից եւ շարունակվում է, որովհետեւ դժվարությունների, փորձությունների պահին հայ ժողովուրդը կանգնել է եզդի ժողովրդի թիկունքին։ Միաժամանակ պատմության անցած քարոզիներում եւ մեր օրերին իր մղած ճակատամարտերում հայ ժողովուրդը մշտապես զգացել է եզդի ժողովրդի զորակցությունը։ Դրա վառ ապացույցն է եզդի ժողովրդի լեգենդար զավակ Ջանգիր աղայի գործունեությունը։ Դրա հրամանատարությամբ եզդի կամավորականների հերոսական մասնակցությունը Սարդարաբադի եւ Բաշապարանի ճակատագրական մարտերին։ Եզդիները հայերի հետ հավասարապես մասնակցել են հայրենական մեծ պատերազմին։ Ես բարձր եմ գնահատում եզդի ժողովրդի զավակների մասնակցությունը նաեւ Արցախյան գոյամարտում։ Հայ ժողովրդին պարտադրված վերջին պատերազմում Արցախյան շարժման առաջին օրերից Էջմիածնի կամավորական ջոկատի կազմում կային եզդի տղաներ։ Հետագայում 5-րդ բրիգադի կազմում իմ հրամանատարությամբ խիզախորեն մարտնչում էին մի քանի տասնյակ եզդի մարտիկներ, որոնցից շատերն իրենց կյանքն ու առողջությունը չքնայեցին հայ ժողովրդի հաղթանակի համար, այն համարելով իրենց հաղթանակը կռվելով հողի, ընտանիքների ու ծնողների, հարազատների պաշտպանության համար։ Այսօր էլ եզդի ժողովուրդը ապրելով Հայաստանում իր զավակներին ուղարկում է հայոց բանակ, որն իր բանակն է համարում, շենացնում է հայոց երկիրը, որն համարում է իր երկիրը։ Վերջերս եզդի ժողովրդի հանդեպ կատարված ոչրագործության դեմ ընդվզեց ողջ հայ ժողովուրդը։ Ես բոլոր երկրապահների անունից առանձնահատուկ վերաբերմունքով հայտնեցի իմ դիրքորոշումը, իսկ մեր մարտական ընկեր Հայաստանի Հանրապետության զինված ուժերի գերագույն գլխավոր հրամանատար, Հայաստանի Հանրապետության նախագահ Սերժ Սարգսյանը ՄԱԿ-ի բարձր ամբիոնից դատապարտեց եզդի ժողովրդի հանդեպ կատարված ոչրագործությունը։ Հարգելի եզդի ժողովրդի զավակներ, հայրենակիցներ, եւս անգամ շնորհավորում եմ սրբատեղի յոթսման տարեդարձին եւ այս հրաշալի խորիմաստ ու շահամալիրի բացման արարողության կապակցությամբ եւ աշխատասեր մեր երկու ժողովրդների մաղթում հաջողություն ու խաղաղ երկինք։ Հարգանքներով երկրապահ կամավորականների միության վարչության նախագահ Արցախի հերոս Զորավար Մանվել Գրիգորյան։ Սիրելի հայրենակիցներ, նաեւ հանձնարարություն ունեմ ներկայացնելու Զորավարի հրամանը մի շարք ազատամարտիկ եզդիների պարգևատրման մասին։ Հայ ժողովրդի ազգային ազատագրական պայքարի եւ Արցախյան ազատամարտին մասնակցելու, ինչպես նաեւ հայ եւ եզդի ժողովրդների բարեկամության ու շահումների բացման կապակցությամբ հրամայում եմ պարգևատրել
Հայաստանի Հանրապետության երկապահ կամարական միության ԵԿՄ 20 տարի Հոբելյանական մեդալով Միրզա Չուլոյի Սլոյանին պարգևները հանձնելու համար բեմ եմ հրավիրում երկապահ կամարական միության վարչության նախագահության անդամներ Կարեն Գրիգորյանին եւ Հայրապետ Կարապետյանին, Սարիկ Հայրապետյան, մեր սիրելի Սարիկին։ Նաև տրվում է Սլոյանին ԵԿՄ անդամատոնց, քանզի մենք համարում ենք, որ երկապահ է ողջ եզդի ժողովուրդը։ ԵԿՄ 20 տարի Հոբելյանական մեդալով պարգևատրվում են նաև Անդրանիկ Ալմաստի Արթենյանը, Սիավանդ Մստոյի Սադոյանը, մենք բազմաբարդ ենք, ես կխնդրեմ Ուսուկ Աթարի Սարհանգյանը, Ռզգո Աթարի Սարհանգյանը, Ռուստամ Սայեդի Բրոյանը, 5-րդ բրիգադ 20 տարի Հոբելյանական մեդալով պարգևատրվում են Խասեմ Ռազի Ազմանյանը, Գյուլնարա Շեկոյի Կոկլյանը, Ռզա Պրիստավի Ուզմանյանը, Սոս Սմոյի Շամոյանը, Խուդեդա Ուսուբի Ուսուբյանը, Շնորհակալություն։ Շնորհավորում ենք Հայաստանի եզդի զավակներին, շնորհավորում ենք բոլորիդ։ Բարեկամներս, բեմ է հրավիրում Հայաստանի Հանրապետությունում Իրաքի արտակարգ եւ լիազոր դեսպան Ղազի Խալտին։ باسم العراق أهني اليزيديين بالعالم بهذا اليوم المقدس الذي جرى بحق اليزيديين في العراق جريمة بشعة ضد الإنسانية. Ինչ դեպի ունեցավ եզդի ժողովրդի հետ այդ ոչիրը մարդկության թեմ وإبادة جماعية եւ ցեղասպանություն جينوسايد في القرن الجديد եւ մեր մոտ դարաշրջանում ցեղասպանություն ولكن نحن ماضون في الحرب ضد هذا الإجرام هؤلاء المجرمين բայց մենք գնում ենք առաջ այս ոչրակորցներու թեմ պատերազմելու في هذا اليوم المقدس أهنئ اليزيديين بهذا المعبد المقدس شنورավորում եմ եզդի քաղաքացիներին այս սրբադեղի հետ կապակցությամբ ونهنئهم على هذه الأخوة الرائعة بين اليزيديين والأرمن. Եվ շնորհավորում ենք այս հրաշալի բարեկամությունը, որը ունի եզդի եւ հայ ժողովուրդները եղբայրությունը։ في ظل حكم الرئيس ساركسيان. Մեծարգո բարոն Սարգսյանի ղեկավարության ներքո։ مرة ثانية أهنئ الجميع. Եվս մեկ անգամ շնորհավորում բոլորին։ وأتمنى أن نلتقي في المستقبل بوضع أفضل وانتصارات أفضل لليزيديين. Եվ ցանկանում եմ մոտ ապագայում ականատես լինենք նորանոր հաղթանակների եզդի ժողովրդին։ شكرا جزيلا لكم. Շատ շնորհակալություն ձեզ։ Ողջույնի խոսք ունի Հայաստանի Հանրապետության
Գիտությունների ազգային ակադեմիայի պատմության ինստիտուտի տնօրեն, պատմական գիտությունների դոկտոր Աշոտ Մելքոնյանը։ Եզդի ժողովրդի սիրելի զավակներ, Հայաստանի Հանրապետության պետական հայրեր, գերաշնորհ, ոգեշնորհ, բարեշնորհ հայրեր։ Կարծում եմ շատերդ իմ խոսքը լսած կլնեք հեռուստաէկրաններից ուղղված եզդի ժողովրդին, բայց ես ասեմ շատ ուրախ եմ այսօրվա համար, որ նման հնարավորություն է ընձեռվել անմիջապես ուղղակի շփման տարբերակով երախտիկի խոսք ասելու ձեզ։ Հիշեցնեմ, որ մեր բարեկամությունը հենց այնպես չի ծնվել, այն ժամանակի փորձության ենթակա հազարամյակների պատմություն ունի։ Մենք ունենք ընդհանուր արմատներ, մենք արիական հնդեվրոպական ժողովուրդ ենք, որոնք ձևավորվել են այս տարածաշրջանում, հայկական լեռնաշխարհում, հյուսիսային ասորիքում, ունեցել ենք մեկ ընդհանուր տարածաշրջան եւ զարմանալիորեն նույն ճակատագիրը։ Ուշ միջնադարում մենք հայտնվելով Օսմանյան կայսրության ճիրաններում երկու ժողովուրդներս էլ ճաշակել ենք հպատակ ռայա լինելու կարգավիճակի դառնությունները։ Մեզ անվանել են անհավատ, մեզ անվանել են գյավուր, բայց իրական հավատը մենք ենք ունեցել, մենք ենք այս հողին ու հայրենիքին հարազատ եղել եւ այսօր էլ շարունակում ենք մնալ այդպիսին։ Ես այն անձնավորությունն եմ, որ երբևէ շողոքորթել չգիտեմ ոչ մեկին, բայց ես խոնարհումով դիմում եմ ձեզ ասելով. սիրելի եզդիներ, երկար տարիներ այս հողի վրա ապրելով դուք վաստակել եք Հայաստանը հայրենիք ունենալու իրավունքը։ Ասում եմ անվերապահորեն, որովհետև իսկապես հայրենիքը դա այն հողակտորն է, որը վաղ միջնադարում մեր պապերն ասում էին, հորից որդուն անցնող ժառանգությունն է, բայց միայն դա չէ իմաստը, իմաստը նաև այլ է, այդ փոքրիկ հողակտորին տեր դառնալու, նրա ինքնությունը, նրա վրա ապրող ժողովրդի անվտանգությունը պաշտպանելու մեծագույն պարտականությունն է, մի բան, որ հայերն ու եզդիները այս հողի վրա արել են համատեղ։ Դրա վկայությունը այս հուշարձաններն են, մեր մեծերն են, նրանց հավերժ բարեկամությունն է։ Այսինքն մենք միմյանց շողոքորթելու որևէ հիմք չունենք, մեր պապերը մեզ ճիշտ ուղղորդել են իրենց անցած ուղիով։ Օրեր առաջ, երբ որ մեծահարկ Միրզաբեկի հետ սեղանի շուրջ ես դարձյալ բարեմաղթանքի խոսքեր ուղեցի եզդի ժողովրդին եւ իմ ցավակցությունները հայտնեցի այդ մեծ ողբերգության առիթով, ասացի, որ ձեզ եզդիներին ես մաղթում եմ, որ դուք ունենաք կենսագոյության գերագույն կարգավիճակը, այն է ունենաք անկախ հայրենիք։ Զարմանալիորեն նա նեղացավ ինձնից, ես այդ պահին չհասկացա, բայց հետո ընկալեցի, թե ինչ է նշանակում։ Նա ինձ հակադարձեց ասելով, մենք ունենք հայրենիք, Հայաստանը մեր հայրենիքն է։ Հիմա ես, սիրելի եզդիներ, ձեզ դիմելով առաջարկում եմ միջին տարբերակը։ Մենք հայերս ունենք մի երազանք, Արաքսից այն կողմ մեր բռնազավթված հայրենիքն է, Արևմտյան Հայաստանը, թշնամին նույնն է, նույն թշնամին, նույն ձեռագիր 1915-ի, նույն թշնամին, որի ուղղորդմամբ այսօր մորթվում են եզդի երեխաներին, սպանում են, պայթեցնում են նաև հայ քրիստոնյաներին, Մարգադեի ու Սուրբ Նահատակած եկեղեցի դերձորում։ Ուրեմն եթե թշնամին մեկն է, մեր նպատակը նույնն է։ Միասին պիտի կերտենք ազատ, անկախ միացյալ Հայաստանը, որի հարցում ես համոզված եմ եզդի ժողովուրդը մեզ հետ է։ Շնորհակալություն։ Համայն աշխարհի եզդիների միության նախագահ Պատվարժան Ազիզ Թամոյան։ Մտա էջա։ Tamam serçavatına, sergala hatına. Advara xalbaqti amre dirish. Kadre bard xodim, yakbure xodim. İrodi avale seri meçipte. Çe fermane ne carayekeye, cara hafta çaraya fermana garam seri medikavme. Em gele ki daha aşağı bin, daha bimne yak. Tamam ki ab memane mevaki, orada dur hatına, xeyr hatına, selamet ve gelene nazire xal.
İzlemeden avkavanın zamanı Ermeniya, Cumhuriyet Ermeniya kalmaya Ankara'daki savunma diyorlar. Dötümara gelirken diyorlar. İli hatına mehfer ziyaret de. Am tamamen ziyaret gerekli mal avayı hazır Mirza Çolor'a Mirza Ömer'i vakit ama dünyada meyye peşine savacık atafe derecek ama mezun milyar xərc kerin, ziyaret çekerin, heykel bilen kerin. Gerçekten o ne ki ne var anlayamadım. Ama rastlayayım. Գնացողն է տեղ հասնում։ Միրզա Սլոյան։ Սրբազան հայրեր, սիրելի ներկաներ, հայրենակիցներ, հյուրեր, տխուր են մեր աչքերը, ու սգում է մեր հոգիները, քանզի 21-րդ դարի դաժան իրականությունը կրկին համոզեց մարդկությանը, որ իսլամի մոլորած հետևորդները հավատարիմ իրենց վայրակ նախնիների ավանդույթներին դեռևս մնացել են քաղաքականության առաջընթացի լուսանցքում, լոկ յաթաղանը փոխարինելով գնդացրի, այս օրերին այսպես կոչված քաղաքակիրթ աշխարհը նույն անտարբերությամբ ինչպես մեկ դար առաջ էր դուր ականատես է շանգալում նահատակող հազարավոր մեր հայրենակիցների սպանդին, կանանցուի աղջիկների գերուվարությանն ու բռնաբարություններին, մատաղ սերնդից տրկավաճառությանը, տեղի է ունենում իսկական դասական ցեղասպանություն եւ միայն մեր եղբայր հայ ժողովրդի իդեմս Հայաստանի Հանրապետության նախագահ մեծարգո պարոն Սերժ Սարգսյանի անկեղծ զայրույթի եւ բողոքի ձայնն է, որ ահազանգում է աշխարհին միավորված ազգերի կազմակերպության բարձր ամբիոնից։ Մեր խորին երախտագիտությունը ամենայն հայոց Գարեգին II Կաթողիկոսին եւ Արցախի նախագահ պարոն Բակո Սահակյանի համերաշխության եւ մեր ազգային ողբերգությունը իրականացնողների դատապարտելու համար։ Շնորհապարտ ենք նաեւ աշխարհահռչակ հայ որդի Շարլ Ազնավուրին, որը եւս բողոքի իր ձայնը բարձրացրեց իսլամիստների վայրագությունների ու դրանք հրահրողների դեմ, որ հասական այս օրերին աշխարհի եզրիները համահունչ միասնական գործողություններով սատարում են դժոխքում հայտնված Իրաքի մեր հայրենակիցներին։ Այսպեսին է իրավիճակը շանգանում, իրավիճակ, որ սպառնում է վերածվել համաշխարհային ավետի, եւ այդ աղետը ճուշացավ, Ալլահի անունից գործող սրբապիցները հանդգնեցին ավերել Աստծու տունը, դեր զորի սրբոց դատական հայոց եկեղեցին, ուր ամփոփված էին մեծ եղեղնի զոհերի մասունքները։ Հատեջու սրբազան այս վայրի մենք կոչ ենք անում Եվրոպաներին ու Ամերիկաներին արթնանալ իրենց անուշքնից, քանզի մի գեղեցիկ օր նրանք էլ ստիպված կլինեն ապրել շայրատի օրենքներով։ Հայրենակիցներ, հարազատներ, հաղորդենք, որ Տաուսե Մալակը ուժ ու կարողություն տա մեզ դիմակայելու այն նոր արհավիրքին, որ մտաբերենք հայ մեծ բանաստեղծ Եղիշե Չարենցի խոսքերը, թե ամեն ինչ ի վերջո վերածում է հողի կամ մոխրի, ամեն ինչ բացի հիշատակից։ Այսօր սեպտեմբերի 29-ն է, Զիարադիտ օրը եւ մենք կրկին հավաքվել ենք մեզ համար սուրբ այս գողտրիկ վայրում միասին հավերժությանը հանձնելու մեզ հարազատ ու թանկ անձանց հուշարձանները՝ Ուսուբեկ, Ջանգիր աղա, Զորավոր Անդրանիկ, հերոսներ, որոնք շնորհիվ նաև մենք պիտի հարատևենք սրբազան դարձած այս հողի վրա։ Վստահ եմ, որ լեգենդար այս քաջերը այսուհետև կողք կողքի որպես պահապան հիշատակներ պիտի հսկեն հայոց սահմանները, ոգեկունչել մեզ ու մեր սերունդերին, պահել ու պահպանել բիբլիական այս փոքրիկ դրախտավայրը աչքի լույսի պես, հույս փայփայելով, որ օրերից մի օր կիրականանա մեր երազանքը, այցի գնալ մեր նախնիների հայրենիք, ոչ որպես զբոսաշրջի կամ հույր, այլ տիրոջ լիվավիրավունքով։ Բազմից է խոսվել ու գրվել Զորավոր Անդրանիկի Բազմից է խոսվել ու գրվել Զորավոր Անդրանիկի ու Ջանգիր աղայի հերոսական գործողության, նրանց ջերմ ու սրտառուչ եղբայրության մասին։ Նրանք ոչ միայն մարտական ընկերներ էին, այլև հարազատներ։ Ջանգիր աղայի ու Անդրանիկ
ռազմական ունակությունները հատկապես փայլուն կերպով դրսևորեցին 1918 թվականի մայիսին Սարդարապետի և Բաշաբարալի բախտորոշ ճակատամարտերում։ Ջանգիր աղան իր 1800 հեծյալներով բացառիկ դեր ունեցավ հայոց զորքի հաղթանակի կերտման գործում։ Աղան իր ողջ գիտակցական կյանքում անհաշ պայքար բերեց իր ազգը թուրք հարստահարիչներից ազատագրելու համար, չխնայելով ոչ առողջություն և ոչ անձնական ունեցված։ Այսօր, սակայն ես առավել հանգամանորեն կցանկանայի ներկայացնել մեր ազգի մեկ այլ արժանավոր ու առասպելական զավակին, որի կիսանդրին այս հետև իր պատմավոր տեղն է զբաղեցնելու մեր սրբավայրում։ Ուսուբեկ Թեմուրյանց, հասրիների նշանավոր ցեղապետ, Ուսուբեկը իր պապի Թեմուր աղայի ու հոր Հասան աղայի նման հրաշալի գիտակցում էր, որ Օսմանյան տիրապետության բռնություններին դիմակայելու պայքարում հայերն ու եզդիները բնական զորակիցներ են, որով պայմանավորված են նաև այն ջերմ զգացումները, որ տածում են միմյանց նկատմամբ ավանդապահ, աստվածավախ ու հավատավոր մեր երկու ժողովուրդները։ Հասան աղայի տան դռները մշտապես բաց էին Սուրմալու Իգդիր այցելող նշանավոր հայերի առջև։ Մեծ լուսավորիչ Խաչատուր Աբովյանը նույնպես հյուրընկալվել է հասրիների օջախում, թողնելով մի հիշարժան ուսումնասիրություն, եզդիներ վերտարությամբ, իրենց հարևան ազգերից ոչ մեկի հետ եզդիները այդքան սերտ չեն կապված, ինչպես հայերի, որոնց նրանք եղբայրներ են անվանում, գրել է Աբովյանը։ Բեկը կրթությունը ստացել է Իշխմյազնի Գևորգյան ճեմարանում, որտեղ սկիզբ է դրվել երկու մեծերի Ուսուբեկի և Կոմիտաս վարդապետի ջերմ բարեկամությունը։ Թերևս սրանով է բացատրվում Կոմիտասի հետաքրքրությունը եզդիական երաժշտության նկատմամբ։ Ուսուբեկը ցեղապետի պարտականությունները ստանձնում է 27 տարեկան 1896 թվականին հոր անժամանակ վայից հետո առավել հիշարժան ու առանձնակի է Ուսուբեկի գործունեությունը 20-րդ դարի սկզբին։ 1914 թվական առաջին աշխարհամարտ ռուսական կովկասյան բանակի զորքերը, որոնց շարքում անձնազոհ կռվում էին հայերի ու եզդիների կամավորական ջոկատները, առաջ էին շարժվում դեպի Թուրքիայի խորքերը, թվում էր մոտ է Արևմտյան Հայաստանի փրկությունը։ Ազատագրման ժամը, բոլշևիկյան հեղաշրջումը, սակայն գլխի վայր փոխեց իրադրությունը կովկասյան ճակատամարտում։ Փլուզվեց ռուսական կայսրությունը և Արևելյան Հայաստանը մնաց մենակ թուրքական հրեշի դեմ։ Վճռորոշ Մահու և կենացի հարժ դարձավ Սարդարապետի ճակատամարտը, որին իր հարյուրավոր հեծյալներով մասնակցում էր նաև Ուսուբեկը։ Հաղթանակի արդյունքում պատմական Հայաստանի մի հատվածի վրա 1918 թվականի մայիսի 28-ին ստեղծվեց Հայաստանի առաջին հանրապետությունը։ Հանրապետության հռչակման կապակցությամբ Ուսուբեկը Հայաստանաբնակ բոլոր եզդիների անունից շնորհավորական հեռագիր է ուղարկում Թիֆլիս Հայաստանի կառավարության նախագահ Համու Հանջանյանին, վստահեցնելով, որ այսուհետև նույնպես իրեն ոչինչ չեն խնայելու մեր ընդհանուր հայրենիքի բարգավաճման համար։ Առաջին հանրապետության խորհրդարանի կազմում իր արժանի տեղը զբաղեցրեց նաև Ուսուբեկը, առանձնահատուկ ուշադրություն հատկացնելով եզդիների գիր ու գրականության կրթական խնդիրները, որոնք և դարձել են 1920 թվականի սեպտեմբերին Ալեքսանդրապոլում Բեկի նախաձեռնությամբ կազմակերպված եզդիների առաջին համագումարի օրակարգի հարցերը։ 1920 թվականի նոյեմբերը վերջակետ դրեց բոլոր այն ծրագրերի իրականացմանը, որ փայփայում էր Բեկը։ Ավելին, 1929 թվականի վերջերին բոլշևիկները Ուսուբեկին և ինչպես նաև Ջանգիր աղային դատապարտում և ակստորում են Քավառ։ 2 տարի հետո Բեկին տեղափոխվում են Երևանի բանտ։ Ֆիզիկական ոչնչացումից Բեկը և Ջանգիր աղան ըստ էության փրկվում են Աղասի Խանջյանի շնորհիվ, որի միջնորդությամբ 1932 թվականի ամռանը Բեկն ազատվում է բանտից, սակայն աքսորը, բանտը և հոգեկան խռովքը չէին կարող իրենց բացասական հետքերը շփոթել մեր ժողովրդի արժանավոր զավակի Ուսուբեկի առողջական վիճակի վրա։ Եվ 1914 թվականի հունվարի 12-ին 65-ամյա Բեկը հավերժության գիրկն է անցնում սերունդներին ժառանգելով անբասիր անուն կյանքի փառահեղ ուղի։ Հարգելի ներկաներ, մոտենում է հայոց եղերնի մեկ դարյա տարելիցը, ողբերգական այս իրադարձություններին զոհ գնացին նաև հազարավոր եզդիներ, այն ազգը,
որոնք այսօր հալածվում են իր հավատքի համար։ Մեր ժողովուրդը հոգու պարտ ուներ հուշարձանք կանգնեցնել հայ եղբայրների 1.5 միլիոն անմերսունակ նահատակների հիշատակին, եւ այդ հուշարձանն այսօր մեր սրբավայրի տարածքում է։ Վստահ ենք, որ այս հուշակոթողի հնչեցրած տագանապի կոչը կմիաձուլվի տարբեր վայրերում հայոց մեծ եղեռնի զոհերի հիշատակի նվիրված մեծ ու փոքր բազմաթիվ հուշարձանների կոչին։ Մարդիկ, զգոն եղեք, որպեսզի աշխարհի որևէ ծայրում այլևս չկրկնվի նման ոճրագործություն։ Սիրելի ներկաներ, խոսքիս ավարտին մենք մեկ հաճելի առաքելություն ևս ունենք։ Այսօր հանրությանն ենք ներկայացնում նաև հայ եւ եզդի ժողովուրդների հազարամյա եղբայրությունը մարմնավորող մեր այս հոյակապ ու բազգախորհուրդ հուշարձանը։ Ես առանձնահատուկ եմ համարում այն փաստը, որ մեր բարեկամությունը ամրագրված է մեր երկու ժողովուրդների հոգևոր էությունն արտահայտող զույգ խորհրդանիշներով՝ արև եւ խաչ, միաձույլ, երկուստ էլ կենսունակ, երկուստ էլ հավերժ ու միասնական։ Կրկին անգամ շնորհավորում եմ զիարատի մեր ավանդական տոնի սեպտեմբերի 29-ի կապակցությամբ, մաղթում բոլորիդ անխաթար առողջություն, խաղաղ երկինք եւ բազում հաջողություններ իբարս մեր նորօրյա հայրենիքի բարգավաճմանը։ Ամփոփիչ խոսք ունի ասելու Սերգո Երիցյանը։ Արգելի հայրենակիցներ, երևի թե հարց կլինի հիմա թե լավ էս բոլորը տեսանք ովքեր էին հեղինակները։ Ուրեմն ես պիտի ասեմ այստեղ ուրեմն հեղինակները շատ էին, բայց ես առանձնապես կուզեմ այստեղ նշել, ընդգծել Տիգրան Յուխանյանին, նա որտեղ է։ Եթե դժվար չէ Տիգրանը, եթե մոտիկ է բարձրանա բեմ, այս հրաշալի հուշարձանի քանդակագործը Տիգրան Յուխանյանն է, եկեք մենք բոլորս ծափահարենք այդ մարդուն այս կատարած աշխատանքի համար։ Այստեղ նաև այլ հուշարձաններ կան, ես հիմա մյուս տղաների անունները կարող է շատ պես մանրամասը չհիշեմ, բայց Գետիկ Բաղդասարյանը, վաստակավոր ուրեմն քանդակագործ Գետիկ Բաղդասարյանը Անդրանիկ Զորավարի եւ Ուսուփ Բեկի հուշարձանների հեղինակն է։ Եվ էլի շատ ու շատ քանդակագործներ։ Ասեմ, որ այստեղ Միրզա Սլոյանի կողքին են եղել շատ մարդիկ, ով ինչ կարողացել է, ինչպես կարողացել է, օգնել է, աջակցել է։ Ես ուզում եմ անպայման այստեղ հիշենք, որ այս տարածքը, որ հիմա մենք տեսնում ենք, վայելում ենք, այս տարածքը Միրզա Սլոյանը նվեր է ստացել գեներալ Մանվեր Գրիգորյանից, երբ որ նա նշել է, որ եկեղեցուն կամ սրբատեղին տարածք չեն վաճառում, այլ միայն նվիրում են։ Եվ այսպիսի բազմաթիվ մարդիկ, ովքեր օգնել են, աջակցել են եւ սրանից հետո էլ մենք Միրզա Սլոյանի կողքին ենք եղել։ Բայց ամենամեծ ծանրությունը իր վրա կրել է Միրզա Սլոյանը։ Արդեն Մոսկվա Երևան ճանապարհը, գիտեք, նա մշտապես բնակվում է Մոսկվայում, Մոսկվա-Երևան ճանապարհը նրա համար կարծես թե ջրի ճամփա էր դարձել, եւ դա էլ եթե չօգնեց գործին, նա արդեն ամիսներ շարունակ ապրում էր այստեղ, գիշեր ցերեկ այստեղ էր, այնպես որ հրաշալու եզդի ժողովրդի հրաշալի զավակին եկեք մենք առիթ օգտագործենք, եւս մեկ անգամ ծափահարենք եւ ասենք իսկապես շնորհակալություն, որ պարգևել է Հայաստան աշխարհին այսպիսի հրաշալի մի համալիր։ Սա դեռ սկիզբն է, ինչպես Միրզան է ասում։ Եվ բոլորի շնորհակալություն ենք ուզում հայտնել այստեղ նրա ընտանիքն է, տիկինն է, բոլորն են այստեղ զավակներով, թոռներով, այնպես որ այսօր մեծ տոնահանդես է, քիչ հետո մեր վարողը կհայտարարի, մենք կողքի հատված ենք քիչ հետո տեղափոխվելու, ձեզ պիտի խնդրեմ անպայման այդ համերգային, ասեմ, ոգեկոչման համերգ է, դա սովորական համերգ չէ, ոգեկոչման, նաև ինչ որտեղ հերոսականությունը ընդգծող համերգ է, կուզենայի, որ մենք բոլորս այդ համերգը լսեինք, իսկ ավարտին մենք կունենանք միասնության բողոքի պար, թմբուկների զարկի տակ այդ բողոքի պարը, ես գիտեմ մեր հրաշալի եզդի բարեկամներ լավ պար բռնել գիտեն,
բարի միջոցով միասնություն արտահայտել գիտեն։ Դրա համար պիտի խնդրեմ բոլորդ միահամուռ համերգի ավարտին այդ դա արտահայտվի, որտեղ դրանով մենք նաև արտահայտելու ենք, հարգելու ենք հիշատակը այն զոհերի, որը ցավոք ունեցանք մենք ուրեմն վերջին ամիսներին։ Այնպես որ մեր տոնահանդեսը շարունակում է, տոնահանդեսը նաև ունի այսպես փոքրիկ հյուրասիրություն, դա դրանից հետո կլինի, այնպես որ մեր տոնահանդեսը հազիվ կիսվել է։ Խնդրեմ։ Şabına meye
Eylo dölolo mirze makulolo Biz kurt begirin güvendiyen Dilan şabına meyen Eylo dölolo